Մեր հայրերին ու մայրերին, տատիկներին ու պապիկներին պաշտպանելու համար պետք է մնանք տանը։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի այսօրվա Facebook-յան էջի գրառումն է։ Նա հայտնել է, որ COVID-19-ով ընդհանուր առմամբ վարակված 70 տարեկանից բարձր շուրջ 50 քաղաքացի է հաղթահարել հիվանդությունն ու դուրս գրվել։ Ամենատարեցը 93 տարեկան է եղել, որին հաջորդել են նաև 90, 88 և 86-ամյա տարեցները, ովքեր ապրիլ ամսվա ընթացքում ապաքինվել ու դուրս են գրվել։ Ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդությամբ 72 նոր դեպք, ապաքինվել է ևս 24 մարդ։ Այսպիսով ընդհանուր դեպքերի թիվը 1473-ն է, որոնցից 633-ն առողջացել են, 24-ը մահացել, այս պահին բուժում է ստանում 816 քաղաքացի։ Այսօր ասուլիսով հանդես են եկել Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի տեղակալներ Արման Խոջոյանն ու Տիգրան Գաբրիելյանը։ Կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման երկրորդ միջոցառման մասին էր ասուլիսը, որն ընդգրկում է գյուղատնտեսության ոլորտը։ Եվ ուրախությամբ եմ ցանկանում նշել, որ այսօր մեծ հետաքրքրություն կա և պահանջարկ կա գյուղատնտեսության ոլորտի ծրագրերի նկատմամբ։ Կենտրոնական բանկի կողմից տրամադրված օպերատիվ տվյալների համաձայն արդեն մենք ունենք 13,000-ից ավել հայտադիմում, որի ընդհանուր ծավալը կազմում է մոտ 27.6 միլիարդ դրամ։ Այսօրվա դրությամբ արդեն հաստատվել են 2,943 հայտ, ընդհանուր 4.34 միլիարդ դրամային արժեքով։ Այս տարի բավականին մեծ հետաքրքրություն է ցուցաբերվել խելացի անասնաշենքերի կառուցման և վերակառուցման և դրանց տեխնոլոգիական ապահովման պետական աջակցության ծրագրերում։ Նշեմ, որ այս 2020 թվականի հունվարի 1-ից մինչև ապրիլի 10-ն ընկած ժամանակահատվածում ստացել ենք մոտավորապես 53 դիմում հայտեր, ընդհանուր առմամբ մոտավորապես ունենք այս երկու տարիների 19 թվականից սկսած ունենք 247 հայտեր, որոնցից 7-անց արդեն փոխհատուցվել են։ Ամբողջական ասուլիսը հասանելի է Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնի Facebook-յան էջում և ոչ միայն, էկոնոմիկայի նախարարության էջից էլ քաղաքացիները կարող են տեղեկանալ Հայաստանի Հանրապետության կառավարության ձեռնարկած տնտեսական աջակցության այն 5 միջոցառումների մասին, որի շրջանակում տնտեսվարողները կարող են վարկեր ու միանվագ դրամաշնորներ ստանալ։ Այս տարի քաղաքացիների երթը դեպի ծիծեռնակաբերդ կկազմակերպվի վիրտուալ տարածքում, կարդում ենք կառավարության էջում։ Քաղաքացիները չեն կարող բարձրանալ ծիծեռնակաբերդ, բայց կարող են իրենց անուններն ուղարկել 1915 կարճ համարին, այդպիսով դառնալով վիրտուալ երթի մասնակից։ Վաղը ապրիլի 23-ին, երեկոյան 21-ին, 3 րոպե կղողանջեն եկեղեցիների զանգերն ու կմարեն Երևանի ու մարզերի հրապարակների, փողոցների լույսերը։ Կառավարությունը հորդորում է քաղաքացիներին մարել նաև բնակարանների լույսերը և պատուհանների մոտ միացնել հեռախոսի լույսերը, այդ կերպ միանալով լուսավառ ոգեկոչման րոպե խորագրով ակցիային։ Ապրիլի 24-ին ժամը 8-ից սկսյալ քաղաքացիները Հայաստանից հաղորդագրություններ կարող են ուղարկել 1915 կարճ համարին, իսկ արտասահմանից 00 37 43 31 91 համարին։ Հաղորդագրություն ուղարկած քաղաքացիների անունները կարտացոլվեն հուշահամալիրի սյուներին, այդպիսով ազդարարելով իրենց խորհրդանշական մասնակցությունը և հարգանքի տուրքը Սուրբ Նահատակների հիշատակին։ Ժամը 10-ից սկսած ծիծեռնակաբերդ կայցելեն Հայաստանի Հանրապետության նախագահը, վարչապետը, ազգային ժողովի նախագահն ու ամենայն հայոց կաթողիկոսը։ Խոնարհումի արարողությունը կուղեկցվի դաշնակահար Հայկ Մելիքյանի կենդանի կատարմամբ։ Ժամը 22-ին պետական կոլեկտիվներն ու անհատ կատարողները ելույթ կունենան։ Ծրագիրը կընդգրկի տարբեր ժանրերի դասական ու ժողովրդական ստեղծագործություններ, որոնք ուղիղ եթերով կհեռարձակվեն մինչև լուսաբաց։ Հիշեցնենք նաև, որ ապրիլի 24-ին ժամը 12-ին դարձյալ կղողանջեն բոլոր եկեղեցիների զանգերը, ոգեկոչելով Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը, իսկ մինչ այդ առավոտյան Սուրբ Էջմիածնում և հայ առաքելական բոլոր եկեղեցիներում դռնփակ կմատուցվի պատարագ, ավարտին կկատարվի Հայոց ցեղասպանության Սուրբ Նահատակների բարեխոսական կարգ։ Ոգեկոչման արարողությունը Գարեգին II հայրապետի հանդիսապետությամբ կատարվում է Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող Խաչքար հուշարձանի մոտ։
Ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանի և քանդակագործ Արա Հարությունյանի «Խաչքար հուշարձան աղոթքի և ուխտի» կոչվող այս կոթողը Մայր տաճարի հյուսիսային մասում կառուցվել է 1965 թվականին, հայոց մեծ եղեռնի 50-րդ տարելիցի կապակցությամբ, ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինի օրոք։ Ընդամենը 5 տասնամյակ առաջ տեղի ունեցած ոճիրի անմարդկային իրողության մասին խոսել նարգելված էր խորհրդային միությունում։ Մղձավանջի և հուսահատության մեջ բոլորն իրենց հույսը կապում էին մայր հայրենիքի, ամենայն հայոց կաթողիկոսի միջամտության հետ, և մարդիկ լինի Սփյուռքում, թե մայր հայրենիքում համախմբվում էին եկեղեցու շուրջ։ Դա մի ժամանակաշրջան էր, երբ հայոց ցեղասպանության մասին մեկ բառն իսկ կարող էր մարդուն զրկել ազատությունից և կյանքից։ Այդուհանդերձ Վազգեն Առաջինի գլխավորությամբ մայրաթորը կարողացավ խոսել ցեղասպանության մասին, հետամուտ լինել ոչրագործության դատապարտմանը 1965-ին, ամենայն հայոց կաթողիկոսի նախաձեռնությամբ մայրաթորի տարածքում կանգնեցվեց այս հուշակոթողը։ Համավարակով պայմանավորված առաջին անգամ կազմակերպվող վիրտուալ երթի մանրամասներին է անդրադարձել իմ գործընկեր Հերմինե Հակոբյանը, նա զրուցել է ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանի հետ։ Ապրիլի 24-ին չի լինելու դեպիտի ձեռնակաբերդ մեծ երթը, որ ամեն տարի արվում էր հանուն զոհված կամ վերապրած նախնիների կորցրած հայրենիքի, հիշողության և հիշատակի։ Առաջին հիշողության երթը 1968-ի ապրիլի 24-ին էր ուղիղ 52 տարի առաջ։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը նախատեսել էր այս ապրիլի 24-ին հիշողության երթ կազմակերպել, կոչելով այդ օրը ձեռնակաբերդ այցելել ցեղասպանության զոհ կամ վերապրած հարազատի լուսանկար վահանակով լուսանկար չլինելու պարագայում գրել անուն ազգանունները կամ գրել զոհված մտավորականների մեր մշակութային արժեքների լուսանկարները։ Մարդիկ ինքնակազմակերպվում են, այ մեր հիշողության երթերի առանձնահատկությունը այդ ինքնակազմակերպվածության մեջ է։ Շատ այլ տեղերում կան տարբեր միջոցառումներ, երբ որ կրկին հսկայական քանակությամբ մարդիկ են հավաքում, սակայն որը որ նվիրված է լինում հիշատակի արարողություններին, համատաբար քիչ է, երբ որ առավոտից մինչև ուշ երեկո 100 հազարավոր մարդիկ քայլում են դեպի հուշարձան։ Համաճարակով պայմանավորված որոշվեց հիշողության երթը տեղափոխել վիրտուալ հարթություն, Facebook-յան դիմապատկերները շատերն արդեն փոխել են լուսանկարներով, դիմանկարներին ավելացրել, հիշում եմ և պահանջում կարգախոսով երիզը։ Հիշողությունը մեր ժողովրդի, հայ ժողովրդի ինքնության կարևորագույն առանցքներից մեկն է կազմում։ Եվ այդ ինքնության տաժը այնքան ուժեղ է, որ և տարվա մեջ ուրեմն գալիս են այդ հիշատակի օրը, և պարբերաբար օրվա տարվա ցանկացած օր այստեղ միշտ լինում են մարդիկ։ Եվ հայաստանցիներ, և օտարներ, և մեզ ճանաչող, և առաջին անգամ ընդհանրապես Հայաստան եկող մարդիկ հարգանքի տուրքը մատուցելով։ Արտակարգ իրավիճակում նախնիների լուսանկարներն ու պատմությունները ներկայացնելը կծառայի ավելի ընդարձակ ծրագրի։ Հայոց ցեղասպանության զոհերի և վերապրողների մասին շտեմարաններ չկան, ասում է թանգարան ինստիտուտի տնօրենը, այնպես, ինչպես համացանցում հասանելի մեծ հայրենականի մասնակիցների կամ ստալինյան բռնաճնշումների զոհերի շտեմարաններն են։ Ժամանակի նման բան ձեռնարկել է թանգարանի առաջին տնօրեն Լավրենտի Բարսեղյանը, մի քանի հատորյակ հրատարակվել է, բայց գործը կանգ է առել, ծավալները շատ մեծ էին։ Էլեկտրոնային շտեմարան է կազմվելու, նշում է թանգարան ինստիտուտի տնօրենը, երկար տարիների գործ է, անհնարին թվացող հիմնարկի 1.5 հաստիկով, բայց անհրաժեշտ է։ Մարդկանց անձնական տվյալները շատ հաճախ մնացել են զուտ հիշողությունների մեջ, թորների, ծորների, և վաղը մյուս օրը կջնջվեն։ Այս կերպ հնարավորություն կլինի այդ հիշողությունը փրկել կոնկրետ մարդկանց մասին։ Չէ՞ որ վերջին հաշվով այդ յուրաքանչյուր զոհ, յուրաքանչյուր վերապրող դա ցեղասպանության իրադարձությունների մի հյուլեն է, մի վկան է, և իհարկե այդ փաստը պետք է ֆիքսվի։ Առաջիկայում գերակա ծրագրերից կդառնա ֆինանսավորում գտնելը, համապատասխան էլեկտրոնային ծրագիր արդեն կա, լեհական ծրագրաշար է հարմարեցված Հայաստանի համար, հարցաշարերը լրացնել հնարավոր կլինի ամեն տեղից, հավաքված պատմությունները կտեղադրվեն համացանցում իբրև հարգանքի և հիշողության խոսում վկայություն։ Մենք հսկայական քանակությամբ տեղեկատվություն ունենք նաև տպագիր աղբյուրներում, և դա նույնպես պահանջվում է քայլ առ քայլ սանրելով առաջ գնալ։ Ժամանակատար, աշխատատար գործ է, բայց իմ խորին համոզմամբ անհրաժեշտ է։ 100 տարի է անցել,
4 սերունդ է, 3-4 սերունդ է անցել եւ ժամանակն է այդ հարցին անդրադառնալու, այսինքն վաղուց ժամանակներ անդրադառնալու։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Այսօր առավոտից Մայրաթոր Սուրբ Էջմիածնի սոցիալական ծառայության գրասենյակ Էջմիածնի քաղաքապետարանի հետ համատեղ իրականացնում է կորոնավիրուսի հետևանքով սոցիալական ծանր կացության մեջ հայտնված բնակչությանը պարենային սննդի փաթեթներ տրամադրելու թվով երկրորդ ծրագիրը։ Փաթեթավորման և բաշխման աշխատանքների մեջ ներգրավված էին մի խումբ կամավորներ։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի սոցիալական ծառայության գրասենյակը Էջմիածնի քաղաքապետարանի խնդրանքով սոցիալական աջակցության ծրագիր է իրականացնում կորոնավիրուսի համավարակի հետևանքով դժվարին կացության մեջ հայտնված ընտանիքների համար։ Գրասենյակը սննդամթերքի, պարենային ապրանքների և հիգենիկ պարագաների փաթեթներ է պատրաստել ավելի քան 190 ընտանիքի համար, ընդհանուր անձանց թիվը 650-ից ավելի է։ Սա երկրորդ ծրագիրն է, որ քաղաքապետարանի առաջարկությամբ կատարվում է, իրագործվում է Մայրաթորի կողմից։ Կարող եմ ասել, որ ընդհանուր թվով ավելի քան 900 քաղաքացու օգնություն է տրամադրվում։ Նպատակը, որ շահառուների ցանկը մենք վերցնում ենք քաղաքապետարանից, մեկն է, որպեսզի հնարավորինս բացառենք վերացածկը և կրկնությունները, որպեսզի ավելի շատ, ավելի մեծ թվով կարևոր անձանց կարողանանք օգնություն տրամադրել։ Փաթեթների մեջ կան նաև դիմակներ։ Դրանք կարվում են Եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան կլոր սեղան հիմնադրամի կողմից՝ Մայրաթորի աջակցությամբ։ Մայրաթորի Հովանու ներքոգործող կառույցներում դարձյալ կամավոր սկզբունքներով։ Համավարակի օրերին տարբեր ծրագրի շրջանակներում աջակցություն են ստացել մի շարք խոցելի խմբերի ներկայացուցիչներ, սակայն այս ծրագիրը շահառուների ընտրության առումով տարբերվում է նախորդներից։ Եթե ենթադրենք, մարդը օրավարձով աշխատող է եղել և տան միակ աշխատող ձեռքն է եղել, ու հիմա աշխատանք չունի, այս մարդիկ ևս հայտնվել են սոցիալական ծանր իրավիճակի մեջ և իրենց պետք է օգնել, այսինքն այստեղ շեշտը դրված չի միայն նպաստառուների կամ բազմազավակների կամ տարեց թոշակառուներին, մենք տարեց թոշակառուներին ենք օգնել, բայց հիմա շատ ավելի կենտրոնացած ենք բոլոր այն ընտանիքների վրա, որոնք որ համավարակի հետևանքով է, որ հայտնվել են ծանր կացության մեջ։ Բաշխման աշխատանքները կատարվում են համավարակի տարածումը կանխարգելող կանոնների համապատասխան, առանց մարդկային կուտակումների, դիմակ, ձեռնոց, ալկոգելով պաշտպանված։ Իսկ բաշխման և դրան նախորդող աշխատանքներին ընդգրկված են եղել Էջմիածնի քաղաքապետարանի և Մայրաթորի կամավորները, դարձյալ հետևելով պարտադիր կարգ ու կանոնին։ Այս երիտասարդը Տիգրան Սարկավագն է, փաթեթների տեսակավորման և հավաքման աշխատանքի կամավորներից մեկը։ Կամավորական աշխատանքին ներգրավվել է առանց վարկյան անգամ երկմտելու։ Եկեղեցականի ծառայությունը իմ խորին համոզմամբ նման վախերի և նման մտորումների համար մնավ տեղ չունի։ Եթե կոչված ենք ծառայության, ապա պիտի ցանկացած հիվանդության և ցանկացած արտակարգ դրության պարագային մեր ծառայությունը բերենք, ինչպես մեր ազգին, այնպես էլ մեր եկեղեցին։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան կլոր սեղան բարեգործական հիմնադրամի հովանավորությամբ Շիրակի, Տավուշի և Գուգարաց թեմերի սոցիալ-կրթական կենտրոններում, ինչպես նաև Էջմիածնի հայորդաց տանն այս օրերին կամավորները բազմակի օգտագործման 20,000 դիմակ են կարել։ Պատրաստի արտադրանքը կենտրոնանում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի սոցիալական գրասենյակում և ըստ անհրաժեշտության անվճար տրամադրվում մարդկանց և կազմակերպություններին։ Արձագանքելով ստեղծված արտակարգ իրավիճակին, կլոր սեղան հիմնադրամի աջակցությամբ գործող սոցիալական կենտրոնները առաջարկեցին վերաբաշխումներ կատարել իրենց տարեկան ծրագրերում և համապատասխան սոցիալական ուղղվածության ծրագրեր իրագործել։ Այսինքն առաջնահերթ դա վերաբերում է պարենային ապրանքներ պարունակող փաթեթների կազմակերպմանը, տրամադրման կազմակերպմանը, ընդհանուր առմամբ կարվելու է 20,000 դիմակ, նաև ձեռք են բերվելու հատուկ ձեռնոցներ և բաժանվելու են մարզերում գործող սոցկենտրոնների միջոցով։ Բժշկական դիմակները, ինչպես մայրաքաղաքում, այնպես էլ մարզերում շատ արագ են հետացան տեղատներից։ Եղածն էլ վաճառվում է բավական թանկ գնով և անհասանելի է հատկապես կարիքի մեջ հայտնված մարդկանց։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան կլոր սեղան հիմնադրամի սոցիալական այս ձեռնարկը միտված է համավարակի կանխարգելման նպատակով այս կերպ օգնել մարդկանց պահպանելու առողջությունը։ Շիրակի թեմի սոցիալ-կրթական կենտրոնի կամավորները հիմնադրամի աջակցությամբ բացի դիմակներից նաև անկողնային պարագաներ և վերմակներ են կարում մարզի հիվանդանոցների ստացիոնար բաժանմունքների համար։ Առաջին իսկ օրվանից իր օգնությունն է առաջարկել նաև Էջմիածնի հայորդաստունը։
Էջմիածնեցի կամավորների փոքր խմբերը ժամանակավոր հարմարեցված արտադրամասում օրեր շարունակ ձևում, կարում և ախտահանում են դիմակները։ Թերևս հիշում եք, որ համավարակի տարածումը Հայաստանում հենց Էջմիածնից սկսվեց և կամավոր կանայք առանձնակի պատրաստակամությամբ ստանձնեցին այս գործը։ Դիմակները բաշխվելու են առաջին անհրաժեշտության կարիք ունեցող մարդկանց և նաև համագործակցություն կա պետական մարմինների հետ, առողջապահության նախարարության, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության։ Մեր սոցկենտրոններից մի քանիսը կազմել են կամավորների ցուցակներ, 100-ից ավելի կամավորներ են ընդգրկվել այդ ցուցակներում, և այդ ցուցակները արդեն տրամադրվել են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության բաժանմունքներին, մարզպետարաններում գործող։ Եվ անհրաժեշտության դեպքում սոցիալական կենտրոնների կամավորները նույնպես ընդգրկված կլինեն սոցփաթեթների բաժանմանը, այսինքն արենային փաթեթների բաժանմանը մարզերում, որոնց անհրաժեշտությունը առաջացել է հենց արտակարգտերության սահմանումից սկսած։ Գուգարաս թեմի տուն համայնքային զարգացման կենտրոնում դերձակների կամավոր աշխատանքը արդյունավետ և անվտանգ կազմակերպելու նպատակով հատուկ օրակարգ է սահմանվել։ Պահպանելով ախտահանման նորմերը, ամեն օր կենտրոնում աշխատում է 2 կամ 3 կամավոր։ Դիմակները կարելուց հետո արթուկում են տակ արթուկով և մեկ օր պահում հատուկ նյութերով ախտահանված սենյակում, հետո նորմիայն փաթեթավորում։ Դիմակների շուրջ շատ են հակասական տարբեր պատկերացումները, բայց մենք փորձեցինք մաքսիմալ բոլոր աղբյուրներից ճշտել իրականում ինչ նպատակի կարող է ծառայել մեր կողմից կարված դիմակները, և հիմնական նպատակը, որպեսզի մարդիկ կարողանան իրենց պաշտպանել ձեռքերը բերանը տանելուց, դեմքին հպելուց և գոնե որոշակի կերպով պաշտպանվեն վարակի հնարավոր տարածումից պաշտպանվեն։ Հիշեցնենք, որ բազմակի օգտագործման դիմակը կարճատև անմիջական շփման ժամանակ է գործածվում։ Եթե նույնիսկ նմանատիպ դիմակները որակապես մի քանի անգամ զիջում են վիրաբուժական կամ բժշկական դիմակներին, միևնույնն է, հնարավորություն են տալիս խուսափել առաջնային կոնտակտից։ Բժշկական դիմակների պահանջարկը շարունակում է առաջնային մնալ ամբողջ աշխարհում։ Այս դիմակները նաև հնարավորություն են տալիս միջոցներ խնայել վիրաբուժական դիմակների արտադրությունը կազմակերպելու համար։ Թելիկ ձեռագործ աշխատանքների բրենդը կոչված է վերականգնելու Տավուշյան ավանդական ձեռագործի հնամի ավանդույթները, դրանք նաև կիրառելի դարձնելով ժամանակակից կենցաղում։ Թելիկը հիմնադրվել և գործում է Տավուշի թեմի սոցիալ-կրթական կենտրոնում և Հայաստանյան կլոր սեղան բարեգործական հիմնադրամի հովանավորությամբ։ Այս կենտրոնում ևս կամավորները միացել են սոցիալական ծրագրին և բարեգործական նպատակով դիմակներ են կարում և տրամադրում Մայրաթորի սոցիալական գրասենյակին։ Հայաստանյան և Սփյուռքի թեմերը գործընկեր կազմակերպությունների ու անհատների հետ զանազան առողջապահական, սոցիալական, մարդասիրական ծրագրեր են իրականացրել համավարակի այս օրերին։ Այդ բոլոր ծրագրերի և ընդհանրապես մեր եկեղեցու սոցիալական գործառույթի մասին է խոսել Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը։ Կորոնավիրուսի հետևանքով արտակարգ դրություն հայտարարելուց ի վեր Հայ առաքելական եկեղեցին և հոգևոր դասը քաղաքացու կողքին են ամենատարբեր նախաձեռնություններով։ Սոցիալական ծառայության հսկայական ուրեմն մի մեծ բաժին ուսած այսօր հայ եկեղեցին Մայրաթուր Սրբ Էջմիածնի բոլոր թեմերով, լինի դա Հայաստանում կամ նրա սահմաններից դուրս, իրականացնում է մեր կյանքում։ Մասնավորի այս օրերին համավարակի շրջանում բազմաթիվ սկսած սնունդի մեծ փաթեթներից, հենց առաջին իսկ օրերին 20 միլիոն դրամ ներդրվեց այդ ստեղծված հիմնադրամի կարիքներին, 30 միլիոն այս սննդի և այլն գործիքների, դիմակների կարելու, բոլոր առումներով, այսինքն մի վարկյան չի դադարել գործելուց այս սոցիալական ծառայությունը, խնամքը էլ ավելի է մեծացել նույնիսկ այս օրին, որովհետև պահանջված եւ կարիք կա։ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի խոսքով համավարակի օրերին հոգևոր դասի սոցիալական պատասխանատվության արտահայտությունն այն էր, երբ մեծ պահքի հարության տոնի շրջանում 40 օր շարունակ եկեղեցիների դռները փակ մնացին, աղոթքները, պատարակները տեղի ունեցան առանց ժողովրդի մասնակցության։ Մենք որևէ կերպով հանձն չենք առել համառելու, որ ոչինչ էլ չի պատահի, այլ պատասխանատվությունը կրել ենք, այդուհանդերձ զրկելով մեզ ժողովրդային ուրախությունից, մարդկանց հետ հարաբերվելու այդ ամենամեծ պարգևից, և հանձն ենք առել հատկապես այս օրերին այդ զրկանքը կրելու, բայց պատասխանատվություն ստանձնելու մարդկանց կյանքի առողջության համար։
Հայոց եկեղեցու ներկայացուցիչը բանակում է հաղթանակի հավատ ներշնչելու, ազատազրկման վայրում է գոտեպնդելու համար։ Եկեղեցին իր սոցիալական գործառույթն իրականացնում է հիմնականում առանց բարձրաձայնելու այդ մասին։ Մի քանի օրինակ. Արարատի մարզի Զանգակատուն համայնքում ոռոգման ջրակից է նորոգվել։ Մրգի պահեստավորման սառնարանային տնտեսությունն է հիմնադրվել։ Մանկապարտեզներ են նորոգվել։ Փարաքարի հատուկ դպրոցի բնակիչները այս մասնաշենքի հիմնանորոգման շնորհիվ արհեստներ, մասնագիտություններ սովորելու հնարավորություն են ստացել։ Հայաստանում գործում են մի շարք բարեգործական ճաշարաններ, խնամատար կենտրոններ ծերերի և երեխաների համար, ճանապարհներ կամ դպրոցներ են կառուցվում ու հիմնանորոգվում։ Սրանք իրականացվել են Հայ առաքելական եկեղեցու, Հայկական բարեգործական ընդհանուր միության, Հայ օգնության ֆոնդի գործակցությամբ։ Այս բոլոր ծրագրերը հոգևորականի հեղինակության, նրա նկատմամբ վստահության շնորհիվ են ֆինանսավորվել։ Պետք է, որ մարդկանց աչքերը բաց են տեսնել, որ դա հիմնադրամների շարքին հիմնադրամ չէ, այլ Հայ եկեղեցու ներդրումն է։ Կանադայում եղած ժամանակ մենք հիմնել ենք Հայտուն կազմակերպությունը, ընտանիքի ծառայության գրասենյակը կամ կազմակերպությունը, որ այլ բովանդակություններ սկզբնական շրջանում համայնքում խնդիրներ ունեցող անձանց, զանազան խնդիրներ ունեցող անձանց աջակցության գործն էր իրականացնում, հետագայում սկսեց ծառայություն մատուցել նրանց, ովքեր գալիս էին Կանադա, հատկապես Հայաստանից աջակցություն բերելով, իրավական, խորհրդատվական եւ այլն։ Նույնպիսի ծառայություններ գործում են շատ այլ թեմերում եւս։ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը տարբեր պաշտոններ է զբաղեցրել Մայրաթոր Սուրբեջ միացնում Կանադայի հայոց թեմի առաջնորդն է եղել։ Այժմ Տավուշի թեմի առաջնորդն է, նա մեկն է հայ հոգևորականներից, որոնք միջնորդ են ունեցողի ու չունեցողի միջև, կարիքավորի և կարիքը հոգացողի միջև։ Հայոց եկեղեցու սոցիալական գործառույթը ավետարանական ճշմարտությունների վրա հիմնված շարունակվում է անկախ ամեն ինչից։ Շատ հեշտ է այդ պահին լուծել խնդիրը այդ ձևով, այդ վարկյանին, և ապա ինքնաբավարարված լինել, բայց դժվար է, երբ մարդու հետ մեծանաս, աշխատես, զարգացնես, նրան մղես աշխատանքի, միասին ճանապարհ անցնես, հովական խնամք ունենաս, հոգևոր խնամք ունենաս ամբողջությամբ, մարդում այն գաղափարի մեջ պայլ, որ ինքը արժանապատվություն ունի, պատիվ ունի գործել։ Միջեկեղեցական տերմինաբանությամբ սոցիալական դիակոնիան սկիզբ է առել քրիստոնեության ընդունումից ի վեր։ Հայոց եկեղեցում այս ամենը զարգացել է ներսես մեծ կաթողիկոսի շրջանից ի վեր, երբ հիվանդանոցներ, ծերանոցներ, խնամքի կենտրոններ են հիմնադրվել։ Հիմա էլ երկրի և ժողովրդի համար ստեղծված դժվարին ժամանակներում եկեղեցին իր առաջնային խնդիրն է դարձրել սոցիալական օժանդակությունն ու խնամքը։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Այսօր մահացել է Մայրաթոր Սուրբեջ միացնի և հայ ժողովրդի մեծագույն բարերարներից մեկը, Ասոթ Հավիթյանը։ Նրա հանձնառությամբ է Մայրաթոր Սուրբեջ միացնում սկիզբ առել հայոց եկեղեցին 21-րդ դարում ծրագիրը։ Ասոթ Հավիթյանն աջակցում էր նաև նոր սերնդի կրթությանն ու դաստիարակությանը։ Թավիթյան հիմնադրամի միջոցով Հայաստանից շուրջ 350 երիտասարդներ իրենց բարձրագույն կրթությունն են շարունակել Միացյալ Նահանգների Թավտս համալսարանի իրավունքի և դիվանագիտության Ֆլետչերի դպրոցում։ Մեծանուն բարերարի հոգու հանգստության համար առաջիկա կիրակի Մայրաթոր Սուրբեջ միացնում հոգեհանգստյան կարգ կկատարվի։ Սաքսոնիան Գերմանիայի առաջին մարզն է, որտեղ արդեն թույլատրվել են եկեղեցական արարողությունները։ Մինչ այդ համաճարակային ծանր իրավիճակի պատճառով Գերմանիայում բոլոր եկեղեցիները փակ էին։ Լայպցիգում Սուրբ Երրորդություն Կաթոլիկ եկեղեցում թույլատրված առաջին ժամերգությանը մասնակցել է 15 մարդ։ Եկեղեցի մտնելու համար նրանք նախապես գրանցվել են հեռավար, հեռախոսով կամ համացանցի միջոցով։ Կարանտինի մեղմացման առաջին իսկ օրերին եկեղեցի գալու ցանկություն է հայտնել ավելի քան 160 մարդ, սակայն թույլտվություն է եղել 15-ի համար։ Հավատացյալներին սատարելու համար որոշվել է այս օրերին եկեղեցում մեկի փոխարեն օրական 3 ժամերգություն կատարել։ Հավատացյալները եկեղեցում պահպանել են սոցիալական հեռավորությունը։ Ոչ ոք դիմակով չի եղել։ Սաքսոնիայում դիմակը պարտադիր է միայն մեծ խանութներում և հանրային տրանսպորտում։ Հոգևորականը հաղորդությունը տվել է ձեռնոցով, ձեռքից ձեռք։ Մի քանի շաբաթ հոգևոր արարողությունների արգելքը Գերմանիայում հանրության ուշադրության կենտրոնում էր։ Երկրի սահմանադրական դատարանը մի քանի միջնորդություն է ստացել զատկի օրերին,
կարանտինը հանելու համար։ Սանիտարական խիստ միջոցները չեն փոխվել, թեև դատավորներն արձանագրել են, որ արգելքը կրոնի ազատության ոտնահարում է։ Մոսկվայի և համայն Ռուսիո Պատրիարք Կիրիլը խնդրել է Ռուսաստանի վարչապետ Միխայիլ Միշուստինին հետաձգել եկեղեցական կառույցների կոմունալ վճարումները։ Պատրիարքը խնդրագրում հայտնել է, որ նոր կորոնավիրուսի համաճարակի պատճառով նվազել են եկեղեցական նվիրատվությունները։ Ռուս ուղղափառ եկեղեցու պետն առաջարկել է հետաձգել կոմունալները մինչև այն ժամանակ, երբ վանքերի ու եկեղեցիների լիարժեք գործունեությունը կվերականգնվի, կհանվեն սահմանափակումները։ Պատրիարքը հայտնել է, որ էլեկտրականության, գազի և ջրի նաև աղբահանության համար վճարվում է ծխականների նվիրաբերություններից, դրանք զգալիորեն պակասել են։ Դեռևս անցյալ շաբաթ Պատրիարքության մամուլի խոսնակը զգուշացրել էր, որ ռուս եկեղեցին գտնվում է բարդ վիճակում կենցաղային կոմունալ կարիքներից բացի, հավատացյալների նվիրատվությամբ են միջոցներ հատկացվում քահանաներին և նրանց ընտանիքներին։ Իտալիայում կորոնավիրուսի պատճառով մահացել է 115 կաթոլիկ հոգևորական, հայտնում է Իտալիայի եպիսկոպոսական համաժողովի լրագիրը։ Ցուցակն ամբողջական չէ, դեռևս հստակ չէ հիվանդությունը չհաղթահարած վանականների և միանցնուհիների թիվը։ Իտալիայում քահանաների մահացության թիվը գրեթե հավասարվել է ուժաշխատողների մահվան դեպքերին, հայտնի է շուրջ 130 բժշկի մահվան մասին։ Հայաստանի Հանրապետության պարետ փոխվարչապետ Տիգրան Ավինյանն այսօր Facebook-յան իր էջով խնդրել է քաղաքացիներին կարգապահությամբ ու պատասխանատվությամբ մոտենալ ապրիլի 24-ի օրվա խորհրդին, լրացուցիչ խնդիրներ չհարուցելու համար մնալ տանը։ Մինչև ապրիլի 25-ը ժամը 23:59-ը ներառյալ անվտանգության և կազմակերպչական նկատառումներից ելնելով ոստիկանությունը փակելու է դեպի ծիծեռնակաբերդ մուտքը։